Fly One Armenia-ն ամրապնդում է Հայաստանի ավիացիոն անկախությունը, ներկայացնելով սեփականության իրավունքով ձեռք բերած առաջին Airbus A321 օդանավը։ Իրադարձությունը Զվարթնոց օդանավակայանում նշանավորվել է հանդիսավոր արարողությամբ, հյուրերի, ոլորտի մասնագետների և պետական պաշտոնյաների մասնակցությամբ։ Fly One Armenia-ն ոչ միայն հայկական ավիացիայի առաջատարն է, այլև հանդիսանում է Զվարթնոց օդանավակայանում բազավորված ամենախոշոր ավիաընկերությունը։ Ընկերության գլխավոր տնօրեն Արամ Խաչատրյանը նշել է, որ օդանավի ձեռքբերումը կարևոր է ոչ միայն ընկերության, այլև ամբողջ Հայաստանի ավիացիայի համար։ Այս օդանավի համալրումը մեր նավատորմում մեզ օգնելու է մեր առաքելությունը ավելի հստակ իրականացնել, այն է ավիացիոն շուկայում գների կայունության ապահովումը, ինչպես նաև Հայաստանում ավիացիոն անկախության միջավայր ստեղծելը և ինչպես նաև զբոսաշրջության գործընթացում ինքը բավականին մեծ ներդրում կունենա դեպի Հայաստան զբոսաշրջիկներ բերելու։ Օդանավի տիպը մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք թռնենք էլ ավելի երկար տարածություններ, մոդիֆիկացիան էլ ավելի շատ ուղևորներ տեղափոխել։ Վերջին 3 ամիսների ընթացքում Fly One Armenia-ն ձեռք է բերել ևս երկու օդանավ՝ Airbus A320 և նոր սերնդի A320 Neo, իսկ Airbus A321-ը ավիաընկերության նավատորմի արդեն 9-րդ ինքնաթիռն է, դրանցից 5-ը հանդիսանում է ընկերության սեփականությունը։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը կարևորել է այս օդանավի ձեռքբերումը, նշելով, որ այն նպաստում է երկրում զբոսաշրջության զարգացմանը։ Նախարարն ընդգծել է, որ նոր օդանավը կարող է սպասարկել ավելի երկար երթուղիներ։ Սա հնարավորություն կտա նույն եվրոպական մայրաքաղաքների ավելի հեռավոր անկյուններ հասնելու, Չինաստան, Հնդկաստան, այսինքն սա հնարավորություն կտա նոր ուղղություններ բացահայտելու, նոր հնարավորություններ բացահայտելու։ Մեզ համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք հնարավորինս մի կողմից հասանելի դարձնենք ու հեշտ դարձնենք Հայաստանից աշխարհի շատ կետեր մեր քաղաքացիների գնալու հնարավորությունը և երկրորդը կարողանանք մեր հյուրերին ավելի հեշտ բերել Հայաստան։ Պապոյանը նաև ընդգծել է, որ Fly One Armenia-ի բազմավորվելն ու զարգանալը Հայաստանում ունի ռազմավարական նշանակություն։ Շատ կարևոր է, որ ավիացիայի մեջ մենք ունենք ընկերություն, որի սեփականատերերի շահերի կենտրոնը Հայաստանի Հանրապետությունն է, սա նույնպես առանցքային կարևոր նշանակություն ունի մեզ համար և այս ինքնաթիռի, ինչի եմ ես հատուկ կարևորում այս ինքնաթիռի մուտքը Հայաստան, որովհետև նախ ընկերությունը հզորանում է, ընկերությունը զարգանում է և երկրորդը դրանով մենք հնարավորություն ենք ունենալու, իմ կարծիքով, հատկապես ասիական շուկաները, որոնք մեզ համար դեռևս անհասանելի են շատ հաճախ հենց ինքնաթիռների բացակայության պատճառով, բացահայտենք։ Հանդիսավոր արարողությանը ներկա էր նաև Airbus ընկերության գլոբալ գործընկերությունների տնօրեն Դամիեն Կուսակը, որը երկար տարիներ գործակցում է աշխարհի խոշոր ավիափոխադրողների հետ և լավ ծանոթ է միջազգային ավիացիոն շուկայի զարգացումներին։ Նա նշել է. Once again today we are very proud at Airbus to be there. Fly One Armenia-ն մեր հուսալի գործընկերներից է, և մենք մեծ հպարտությամբ մասնակցում ենք այս նշանավոր իրադարձությանը A321 օդանավի պաշտոնական ներկայացմանը։ Airbus A321-ը բացառիկ ինքնաթիռ է իր դասում, և այն Fly One Armenia-ին տալիս է մեծ հնարավորություն ուղևորներին հասցնելու Եգիպտոս, Մերձավոր Արևելք, իսկ ապագայում նաև Հնդկաստան և Չինաստան։ Շնորհավորում եմ ամբողջ թիմին այս ձեռքբերման կապակցությամբ։ Մենք խորապես գնահատում ենք Fly One Armenia-ի ռազմավարական տեսլականը։ Նրանք ոչ միայն ընդլայնում են իրենց հնարավորությունները, այլև նպաստում տարածաշրջանային ավիացիոն կայունությանը։ Fly One Armenia-ն ինքնուրույն ավիաընկերություն է, զարգացման մեծ ներուժով։ Հավատացած ենք, որ այս գործակցությունը կշարունակվի, ամրապնդելով Հայաստանի կապը Եվրոպայի, Ասիայի ու Մերձավոր Արևելքի հետ։ Airbus-ը պատրաստ է աջակցել Fly One Armenia-ին և նպաստել նրա զարգացմանը։ Fly One Armenia-ի ձեռքբերումները շարունակական բնույթ են կրում։ Ավիաընկերության ղեկավար Արամ Խաչատրյանի խոսքով, այս ինքնաթիռի համալրմամբ նոր շունչ է տրվում ընկերությանը, որը որ շարունակական կբարելավի թե իր ծառայությունների որակը, թե թռիչքների աշխարհագրությունը։ Բացի ուղևորափոխադրումներից, ընկերությունը նաև ավիացիոն մասնագետներ է պատրաստում, որը ևս մեկ նշանակալի ներդրում է Հայաստանի օդային ենթակառուցվածքների ապագայի համար։ Fly One Armenia-ի նոր համալրումը ոչ միայն հնարավորություն կտա իրականացնել չվերթներ նոր ուղղություններով, այլև կնպաստի Հայաստանի տնտեսության, զբոսաշրջության զարգացմանը և ավիացիոն անկախության ամրապնդմանը։ Այն ուղղակիորեն ազդում է երկրի օդային տրանսպորտային համակարգի մրցունակության բարձրացման և երկրի միջազգային հասանելիության վրա։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։